Վերջին շրջանում արտարժույթի արկովաճարքի մարջան Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում բավականին մեծացել է։ Եթե ժամանակին դոլարի արկի եւ վաճարքի տարբերությունը պայմանականորեն 5 դրամի սահմանում էր, այսօր արդեն հասնում է 15-ից 20 դրամի։ Արկովաճարքի մարժայի տարբերությունը սկսել է մեծանալ դեռ կորոնավիրուսի շրջանում, նշում են մասնագետները։ Մարժայի ավելացումը կապված է արտարժույթային շուկայի մարկա ռիսկերի հետ։ Եվ մարժայի մեծացումը կամ սպրեդի մեծացումը դա լինում է ռիսկի մեղմացման համար։ Ինչ ռիսկեր է լինում շուկայում, դուք գիտեք, COVID-ից առաջ ինչ ռիսկեր կար, COVID-ի ժամանակ, եւ այդ մարժան մեծացավ ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքում, որը կապված էր համաշխարհային շուկայի արժույթային շուկայում արկա իրավիճակով, Եվրոմիության մակրոտնտեսական ցուցանիշներով։ Դրա մի դատանողականությունը կապ չունի արժևորում թե արժեզրկում, ազդում է մարժայի վրա։ Պետք է նկատել, որ նաև այս լայն սպրեդերը բանկերի համար որոշակիորեն նորմալից բարձր շահույթ են ապահովում արժույթային գործառնություններից, եւ դերևս նաև սա կարող է լինել պատճառ, որ օրինակ ֆինանսական ծառայությունների ոլորտում մենք տեսական ակտիվության բավականին բարձր աճեր ենք տեսնում վերջին ամիսների։ Տարբերություն կա նաև կանխիկ եւ անկանխիկ արտարժութային գործարքների մարժայի միջև, ինչը բացասական է, նշում է Աշոտ Օսիպյանը։ Անկանխիկ գործարքների ժամանակ այդ բոլոր ձեր նշված արժույթներով սպրեդը այդքան մեծ չի եւ ինքը այս պայմանությամբ մոտավորապես 6-ից 7 դրամ է։ Կանխիկի դեպքում ինքը ցավոք մեծ է եւ դա կապված է ռիսկերից, որոնք առկա են բանկերը եւ կենտրոնական բանկը պետք է անել նենց առաջինը այդ ռիսկերը մեղմացնելու միջոցով փորձել սպրեդը իջացնել նորմալ մակարդակի։ Նորմալ մակարդակը ես նկատի ունեմ 3-4 դրամ։ Շուկան ըստ էության ազատ է, որևէ մեկը չի վերահսկում գնագոյացումը, քանի որ խաղացողները թե բանկային համակարգի, թե փոխանակման կետերի շատ են։ Այլ հարց է, եթե որևէ շուկայի մասնակից իր դիրքն է շարաշահում, հա, համապատասխան օրենսդրությամբ սահմանված դեպքերը շրջանցում է եւ այլն, այս իրավիճակում համապատասխան պատասխանատվության միջոցներ են ենթադրվում, բայց եթե ազատ շուկայի հիման վրա ելնելով անորոշությունից, ելնելով անպատասխան սպասումներից, իրենց հիմնական գործունեության ռիսկերը կառավարելով սուբյեկտները որոշակի գնագոյացում են իրականացնում, սա բնականաբար այսպես չի կարող ակտիվորեն որևէ վերահսկողության ենթարկվել։ Թեմայի վերաբերյալ Հայաստանի գլխավոր դրամատունը մեկնաբանություն չտվեց։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։